2018-ի աղքատության թվերը համեմատելով 2024-ի հետ 6 տարվա ընթացքում այս իշխանության կառավարման մենք տեսնում ենք ըստ մարզերի։ Տավուշի մարզ 25%-ից աղքատությունը աճել է եւ դարձել է 39.9%, համարյա 40%։ Վայոց ձորի մարզ Ջերմուկի դեպքերից հետո 18%-ից աղքատությունը աճել է եւ դարձել է 30%։ Շիրակի մարզ աղքատությունը հասել է 43%-ի, ամենաաղքատ մարզը։ Կոտայքի մարզ գների թանկացման արդյունքում 22%-ից 6 տարվա ընթացքում 18-24 թվականներին աղքատությունը հասել է 24%-ի։ Գեղարքունիքի մարզ 22%-ից գների թանկացման եւ սոտքի դեպքերի արդյունքում աղքատությունը 22%-ից հասել է 27%։ Եվ Արմավիրի մարզ գների թանկացման արդյունքում աղքատությունը 25%-ից հասել է 27%։